Բարևձեզ, հայրենակիցներ, այսօր ես կխոսեմ ձեր նամակներին, քանի որ շատ էին և հարցերներ շատ են, բայց միշտ նամակներ սկսել, ուզում եմ մի երկու տեղեկություն ձեզ սպասնեմ, նախ և առաջ, ես ուզում եմ մեծ շնորհակալություն հայտնեմ Երուսաղեմի նկարահանումներին ինձ օգնած երեք անձնավորության, դա պարոն Տիգրաններ, պարոն Հասմիկը, իրեն դուստը, կինը, և հայր Էմանուելը, որոնք ինձ մեծ օգնություն արեցին նաև ցուցադրելով շատ բաներ, որից շատերը տեղյակ չեն։ Խոնարհվելով շնորհակալություն եմ հայտնում այդ երեք անձերին, որոնք նաև շատ մեծ հայրեն ասել են։ Երկրորդ բանը, որ ուզում եմ ձեզ ասեմ, ես ասեցի, որ ես գնում եմ Միացյալ Նահանգներ և ամսի հոկտեմբերի 10-ից հետո ընդունելու եմ այնտեղ հիվանդներ։ Նրանք, ովքեր ուզում են ինձ մոտ կան, ես կխնդրեի ավելի շուտ հերթագրվեն, որովհետև պրակտիկին ցույց է տալիս, որ ես գալիս եմ, այնպես է ստացվում, որ ես գալիս եմ արդեն մինչև վերջի օրը իմ մոտ զբաղված է տեղերը և չի լինում, և մարդիկ վրդովում են, ինչի ես չեմ ընդունում, որտեղ ֆիզիկապես չեմ հասցնում, և ժամանակս այդքան չի, որ շատ կարողանամ, ասենք, մնալ, աշխատել և այլն, այնպես ես կխնդրեմ մի քիչ ավելի շուտ գրանցվեն, տալիս եմ ձեզ հեռախոսը համար, որով կարելի է գրանցվել, դա է 818-422-9049, մի անգամ էլ 818-422-9049, և հիմա մինչև ձեր բարձերի պատասխանները տամ, ուզում եմ մի բան էլ ասեմ, շատերի ձայնից վիրավորում են, ասում են ինչի ես գրում եմ, դուք իմ հարցին չեք պատասխանում, հարգելիներս, եկեք հասկանանք մի բան, ես պատասխանում եմ այն հարցերին, որը բոլորին կհետաքրքրի, ես չեմ կարող ամեն մեկի համար անհատական ինչ-որ հարց, եթե ասում եմ ես դրա համար, ասենք եթեր ստեղծեմ, ես փորձում եմ վարձնել այն հարցերը և պատասխանել այն հարցերին, որը կհետաքրքրի բոլորին։ Երևի այսպես, նու մի բան էլ ուզում եմ ասել, որ ուզում եմ հիշեցնեմ այն մարդիկ, ովքեր ցանկանում են Արտակ Գալստյանին տեսնել որպես մեր քաղաքի ղեկավար, որը ունի շատ հետաքրքիր ծրագիր, պատրաստած սկսած էկոլոգիայի մաքրելուց Երևանի և աղտաճրերով և մի շարք հարցերով, բակերի, մաքրմամբ, և մի խոսքով շատ մեծ հիմա բաները կտարածեն ռեկլամային այդ թերթիկները այնտեղ, շատ կրճատ գրված է, թե ինչ է ուզում անի Արտակ Գալստյանը մեր քաղաքի համար։ Նու ես ասենք նախաբաններ, և հիմա սկսում եմ հերթականությամբ խոսել, թե ինչ է կատարվում։ Բարև ձեզ, հարգելի Եմենջան, խորհուրդներից մեկի ժամանակ ասեցիք, որ կորոնայի պատասխան հետևանքները մաքրելու մասին կխոսեմ, եթե խոսել եք, որ հաղորդմանը կասեք, շնորհակալություն։ Ես ունեմ հիմա արդեն պատրաստած այն բույսահավաքը, որը եթե կորոնայից հետո ինչ-որ բաներ մնացել են, հետևանքներ, նա կարողանում է մաքրել և շտկել օրգանիզմի նորմալ աշխատանքը, և պետք է ասեմ, որ դա ոչ թե կորոնայի հետևանքներն են, այլ այն կները կոպիտ եմ ասում ձիական չապերը, որ տալիս էին անտիբիոտիկների մարդկանց, որոնք միև նույն ժամանակ փչացնում են մի շարք կոմունիկացիոն նորմալ աշխատանքներ օրգանիզմի, կա նմանատիպ արդեն բան ստեղծված է, և ասենք եթե ցանկացողներ լինեն, կարող են գալ մեր կենտրոնում պատվիրել, բայց զգուշացնում, եթե տենց հարցը պետք է շտապեք, որովհետև ես մինչև սեպտեմբերի 1-ն եմ Հայաստանում, հետո մեկնում եմ, կամ էլ կմնա արդեն երևի նոր տարուց հետո։ Երկրորդ հարց, պարոն Եմենջան, մի հարց, հասկի շները, որոնք կիսակայել են ունեցող շների հետ և իրենց բուրդը, որ ունեն իրենց վրա կարելի օգտագործել, կարծացել է, որ բուժիչ բուրդ ունեն, կխոսեք այդ մասին։ Այո, ցանկացած շամբուրդն է, ոչ մենակ հասկին, նրանք ունեն բուժիչ հատկություններ, մեծամասնությամբ նրանք հոյակապ աշխատում են ռադիկուլիտի դեպքում, դա ուղղակի պետք է վերցնել, միանտ ասենք կտավատի կտորի մեջ փաթաթել և կապել ասենք մեջքի մասում, և այդպես պահել մի 5-7 օր, պրակտիկորեն ցավերը անցնում են, նա ունի հատկություն, եթե հոդացավեր կան, նույնպես կապել և դնել ասենք
ուսիլյայի կամ ինչ-որ միտը, որդեղ ծավեր կան, ծավերը կվերացնի։ Բացի դրանից ասեմ ձերս մի բան, եթե խոսեցինք ռադիո կուլիտ, ռադիո ներողություն, ինչ-որ չեն կարողանում այսօր լավ կենտրոնանամ, եթե խոսեցինք ռադիկուլիտի մասին, ռադիկուլիտին հոյակապ օգնում ևս մի բան, վերցնում են նույն կտորը և մեջ դնում են ոչխարի բուրդ, բուրդը պտի անպայման լինի չլվացած, ստերևույթից այդտեղ աշխատում է այն լանոլինի շերտը, որը կա բրդի վրա, այդպիսի յուղային շերտ է, չեմ կարող 100%-ով ասեմ, բայց որ շատ մարդիկ դրանով բժշկվել են, դա կարող եմ հաստատել։ Բարեպարոն Եմենջան, մի հարց, ինչ կարող եք ասել ընթացվող ծոմապահության մասին։ Դե ինչ պետք է ասեմ, եթե ծոմ է, պետք է պահվի, եթե ընթատել եք և հետո փորձում եք շարունակել, խոսքի օրինակ, եթե ասենք 10 օր եք անում, հետո մի 5 օր չէ կարելի, ասում եք դե լավ, կպահեմ լավ կլինի, չէ, պետք է նորից սկսել, որովհետև տենց կիսապրատով ոչինչ դուրս չի գա, ընդհանրապես ծոմը շատ լավ բան է, ես շատ մեծ կողմնակից եմ դրան, և ժամանակին ասել եմ, որ մենք ունենք 4 ծոմ տարվա ընթացքում ամեն տարվա եղանակների, ամենամեծ ծոմը դա մեծ ծոմն է, որը լինում է ձմռան սկզբին, մինչև գարնան սկիզբը, ձմռան վերջից մինչև գարնան սկիզբը, շատ լավ բան է, բայց բացի դրանից, ես կարծեմ ասել եմ հաղորդումներից մեկում, ես ինքս պահում եմ ծոմ, բացի դրանից, ամեն սկզնական պահում եմ միայն 4-7 օրերը, որովհետև 4-7-ի ուրբաթ օրերը համարվում են այն օրերը, որ մարդ պետք է ծոմ պահի, այսինքն այդ օրը պիտի սնվի միայն բուսականով և բուսական ձեթերով պատրաստված։ Այդ օրը նաև չպետք է լինի սեռական հարաբերություններ, պետք է հնարավորինչափ փորձել ավելի հանգիստ, հարդար վիճակում գտնվել այդ օրը։ Ներողություն։ Բացի դրանից կա ևս մի բան, որ ես նաև հետո սկսեցի պահել նաև ուրբաթ օրերը։ Ես հիմա շաբաթական 2 օր, 4-7 ուրբաթ, ոչինչ, ես ոչ թե ծոմ եմ պահում, այլ ես դատարել եմ ուտել, այդ օրերը մենակ խմում եմ մաքուր ջուր և կարծում եմ շատ ճիշտ եմ անում, որովհետև դա տալիս է շատ լավ դրական արդյունք, մանավանդ եթե հիվանդություններ ունեք։ Մյուս հարցը, օնլայն դասընթացների վերաբերյալ հավանաբար չեմ տեղեկացել, դրա համար դամել չեն գրանցվել, կամ ճիշտ չեն հասկացել առաջարկը կամ ինչ է, ինչպես է հաղորդումները, կամ չեն դիտել, ինչ ասեք, կարող է այդ հարցը միգուցե ինչ-որ ձևով վերանայվել և նորից արվի։ Գիտեք ինչպես, շատ կուզեի, եթե լսած չլինի, բայց սա հարցը նրանումն էր, որ մենք 3 ամիս ստանում ենք հեռախոս մի շատ զարմանալի բոլորը, ոնց որ պայմանավորված, մենակ մի բան էին ասում, այդ գրանցման համար ինչ է հարկավոր, ասում ենք ինչ է հարկավոր, իսկի շատ մարդ է գրանցվել, ասում ենք դեպքի զանգահարեն, որ իման, դե երբ որ կգրանցվեն, մեզ զանգահարեք, տեղյակ պահեք, մենք էլ կգրանցվենք, հարգելները ստենց չի լինում աշխատանք, դա համար ասում ենք, ես 4 ամիս սպասեցի, զանգերի քանակը բավականին շատ էին, ավելի քան 50, բայց ոչ մեկ չփորձեց գրանցվի, նախնական գումարը մուծի կամ որևիցե մի քայլ անի այս առիթով, այս ճիշտ ասած, սա արդեն առաջ անգամ չէ, որ այրը սենց էր անում, դրա համար էլ ես մի անգամ էլ փորձեցի անել օնլայն մեր Սփյուռքում գտնվող հայերի համար, որոնք այդքան հեշտ չի, որ գան ստեղ մնան երկարատև ժամանակով, այդ ոնց որ տեսա, որ Սփյուռքում էլ են նույնապես գնահատական տալիս, դրա համար որոշեցի չանել։ Հարգանքներս պարոն Եմենջան, այս տարի մեզ նվիրել են գայլի մորթու մի մաս, ինչ կասեք այդ մասին, ինչ կարող ենք անել։ Ոչ մի բան էլ չի ծառայի գայլի մորթին, դա սուտ է, գայլի մորթին մենակ աշխատում է մի դեպքում, գոյություն ունի Սողոմոն Մարգարեի գիրքը, Սողոմոն Իմաստունի 6000-ակը, որտեղ նշվում է 12 զոդիակալ դևերի մասին, որոնք մարդուն տալիս են հոգեկան հիվանդություններ։ Եվ մեծամասնությունը հոգեկան հիվանդություններ կապվում են հենց այդ նշանի հետ։ Եվ այնտեղ կա համապատասխան աղոթքների հավաքածուներ, որով ասենք անում էին այդ բոլորը և մարդը կարողանում էր ազատվել։ Գայլի մորթին այդ ուրեմն զոդիակալ նշաններից մեկի դևի դեմ ասում են, որ պետք է վերցնեն մորթին, վրան համապատասխան անել այն աշխատանք, այն աղոթքները, որոնք պետք է, և այդ մարդը պետք է 40 օր գրի իր վրա, որից հետո կազատվի։ Այսքանը կարող եմ ասել գայլի մորթի մասին, մի բան էլ ասեմ, շատ զգուշ եղեք, սկսել է մոդայիկ և տարածվել է, որ պետք է գայլի կանացի օրգանները
վերցնել, չորացնել, պահել գրպանում և դա գումար կբերի, հաջողություն և այլը։ Զարմանալի չէ, բայց նմանատիպ ասենք արդեն օրգանները ծախում են միջև $1,000, ես ամենայն դեպս մի 10 տեսել եմ, որից ընդամենը 2-ը թե 3-ն էին գայլի, մնացածը սովորական շների կտրտած ներկայացած իբրև գայլի։ Եվ մի բան էլ, դա ոչ է խոսքը գրում է միայն արտաքին սեռական օրգանը, այլ նա պետք է լինի արգանդով հանդերձ իրար հետ, այդ դեպքում է միայն օգնում և այդ բոլորը չորացնում է և պետք է կրեն գրպանում։ Գասպածին Եմինջան, բլագադարյուս զա ինվորմացիուք, ու միան եսկլկա վապրոսը։ Ուվիլիչենի սպիրալի ДНК, կակ պրայսխոյց սպոմ շու զվուկովի սուտի չաստատի, իլի սպոմ շու մանտր, իլի սպոմ շու տիբեցких час. Чаш. Второй вопрос. Почему самогипноз не работает? Я его практикую очень долго, но результат ноль и ничего такого. Почему подсознание не подчиняется моим приказам? Я 7 дней сидел в полной темноте, пил только воду и произносил мантру для открытия третьего глаза. Но опять пальцем в небо. Ничего не получилось. Хотя другие говорят, что у них работает, а у меня нет. Благодарю за ответ, а на выборах я буду голосовать за Артака Галустяна. Верчом говорим, а я начну ракалутин. Так они в русалине грез, русалинка патасханем. Значит так, нету ничего такого, что, слушая определенную частоту, вы добавите элементы спирали ДНК. Количество элементов спирали ДНК последние несколько лет тому назад посчитали, у человека есть 30 тысяч спиралей. Хотя элементов в спирали, но дело в том, что и все эти 30 тысяч, в общем-то, считаются определенными другими жителями нашей планеты, оказывается, что они не очень-то и много. Слушая частоту звуковые, есть частоты, которые воспринимаются организмом и входят с ним в резонанс, который приносит в состояние резонанса, чтобы данная функция или данный орган начал нормально функционировать и приходил в нормальное состояние, тем более, если она больная. Это есть. Так что тут немножко вам не так пошло. Тибетские чаши – это с определенной частотой, которые точно так же влияют на организм. Вообще этих частот, которые могут поправить состояние здоровья, есть около 18. Я когда-то об этом говорил. Почему самогипноз не работает? Я думаю, во-первых, дальше все, что вы говорите, я делаю это и не получается. Я думаю, что вам в первую очередь мешает то, что вы спешите. Вы хотите, вот вы садитесь и думаете, вот сегодня получится, не получится. Я вам обещаю, не получится. Потому что если вы будете перед каждым упражнением думать, как получится, или просто сидеть и анализировать, да, вот теперь я сделаю то, у вас ничего не получится. Знаете что, упражнение духовного развития надо делать как обязанность. Например, вы же каждый день, когда идете мыть зубной щеткой зубы, вы же говорите, сейчас я пойду, я возьму щеточку, а потом возьму зубную пасту, я наложу, и потом после этого я начну тереть. Вы просто берете это механически делаете, правильно? Вот любое упражнение должно быть на этом уровне, не ожидая результата, ничего, а просто спокойно делать друг за другом. А то, что вы сидели вот в темноте, там 7 дней, и считаете, что за 7 дней можно открыть ясновидение, ошибаетесь. Неизвестный самый короткий срок – это около 4-6 месяцев работы каждый день. Правда, извиняюсь. Есть вещи, которые можно даже открыть в течение одного дня. Есть определенные акупунктурные точки на теле, на которые, если просто воздействовать, то человек открывает ясновидение. Но скажу вам такую вещь. Все, кто открыли, они плохо кончили. В основном они доходят до порога сумасшествия. Почему? Потому что их организм еще не дошел до той вибрации, с которой могла работать эта функция, во-первых. Во-вторых, то, что вы видите, вы понятия не имеете, что такое. И очень часто это вызывает очень серьезное влияние на психику человека, начиная от страха и так далее. Тем более, что в ясновидении, я когда-то говорил, есть 7 ступеней,
И если вы будете на первых двух-трех, где в основном сидят энергетические сущности, которые ужасно выглядят и стараются из тебя все стянуть и забрать себе вашу энергетику, то я думаю, дальше вы поняли. Ну, вот так могу я сказать, вот коротко. А насчет гипноза я могу так сказать. Я не знаю, каким учебником или какой школой вы занимаетесь. Сама гипноза – это очень хорошая вещь, очень хорошо работает, но просто надо узнать, из какого источника вы берете эту информацию. Արոն Եմենդեր, շատ շնորհակալեմ ձեր կատարած աշխատանքի համար, հաջորդ հաղորդմանը կարող եք խոսել օրինակ եգիպտացիների, մայաների կամ տարբեր ցիվիլիզացիաների մասին, այսպիսի ինֆորմացիաներ տալ մեզ, որ մենք իմանանք ինչ է կատարում, որտեղ ոչ մի տեղ հասկանալի չէ և կիսատ-պռատ է, կանխապ շնորհակալ եմ, անկեղծ ասեմ ձեզ, ինֆորմացիա այդքան էլ քիչ չի, կա, բայց ես կարող եմ ասեմ մի հաղորդում նվիրել, խոսել այն բաների մասին, որի մասին չեն խոսում, կամ լռում են, կամ համարում են դա փակ հնայաբանության էջերից։ Բարի, հնարավոր է մի հատ կազմակերպել բան։ Պարոն Եմենջան, էփի մի արդեն գիրկը կարդում եմ, ոչ մի բան չեմ հասկանում, ինչպես ընկալել, քիչ են գիտելիքներս դրանից է, ոչ։ Էփի մի արդեն կամ ափի մի արդեն կամ ժողովուրդը շատ դեպքերում ասում է Եփրեմ Վերդի գիրկը, դա մի յուրահատուկ հավաքածու է, որտեղ կա, ասենք, հաշվարկ, թե մեր մոտ որ տարին ինչ է կատարվելու, ինչ ենք սպասում, այնտեղ կա աստղաբանություն, այնտեղ կա խորհուրդներ, այնտեղ կա դեղամիջոցներ, ֆիզիոգնոմիկա, այսինքն ոնց կարելի դեմքի գծերից և կառուցվածքից իմանալ տվյալ մարդու գունավորություն և այլն, և այլն, և այլն։ Ես իմ սիրած գրքերից մեկն է, որովհետև այդ գիրքը չի ստացվում, մի տեղից բացես և մենակ վերցնես, կարտաս միայն այն մասը, որ դու ուզում ես, անկախ քեզանից սկսում ես առաջերից տերտելով գնալ։ Պրոբլեմը դրանում է, որ ինքը գրված է աշխարհիկ լեզվով, ոչ թե ժամանակակից մեր լեզվով, այլ աշխարհիկ Միքայել հետ, և բարբառը, որը օգտագործում է, նա դժվար է ընկալվում։ Այդ բանով կարող եմ մենակ մի բան ասել, որ ես հավաքել եմ մոտ 3-4 օրինակներ, քանի որ տարբեր օրինակներ կան Եփրեմ Վերդիի, և ես դա հավաքել եմ, խմբագրում ենք, հիմա անում ենք և փորձում ենք ստեղծել ժամանակակից հայերենի լեզուն, որ մարդիկ կարողանան ընկալելի լինի կարդալ։ Խորհրդային տարիներին դուրս եկավ մի հատ Եփրեմ Վերդի գիրք, որ ընդհանրապես այս կամ մի հատ փոքրիկ ստլիկ մի հատ խեղկատակություն էր այդ գրքի գիտելիքների վրա, ինքը Եփրեմ Վերդին ունի ավելի քան 600 էջանոց գիրք է, և տեսնենք, նահանգներից գալուց հետո երևի առաջի գիրքը, որով կզբաղվենք, փորձենք, պատրաստենք հրատարակելու համար, կլինի դա։ Մի քիչ հետաքրքիր հարց է, բայց որոշեցի պատասխանեմ, մենք տարօրինակ հարցեր շատ են տալիս, օրինակ, բարև ձեզ Կարեն Եմենջան, կարելի է ծննդյան տորթի վրայի մոմերը վառել տան սրբապատկերների մոտ, ես հաճախ եկեղեցուց մոմեր եմ գնում, վառում եմ, խունք եմ ծխում աղոթքի ժամանակ և ցանկանում եմ գնել, ձեր հրատարակած գիրքը նաապես շնորհակալություն։ Գիրքը դեռ հրատարակված չի, ես ասել եմ, գիրքը դեռ վերջի խմբագրություններն է անցնում, որից հետո կհրատարակվի, ես երբ որ պատրաստ կլինի, եթերում կասեմ, երբ է պատրաստ և ոնց։ ծննդյան մոմերը չի կարելի եկեղեցու կամ ասենք սրբավայրերում մի տեղ դնել և այրել, որտեղ սա արված է ուրիշ նպատակով։ Մոմերը, որ մենք հանգցնում ենք տորթի կամ ինչ-որ բանի վրա տեղադրած ծննդյան, սա նշանակում է, որ այսքանը մենք ապրեցինք, անցավ, պետք է անցնենք նոր էջի, սա է իր իմաստը։ Բարի երեկո, հարգելի պարոն Եմենջան, կխնդրեի ձեզ խոսել մեդիտացիայի մասին, շնորհակալ եմ ձեզ ձեր աշխատանքի համար, շատ ուսուցողական է և հետաքրքիր։ Մեդիտացիա, շատ լուրջ մի բան, շատ լուրջ, որը շատ դեպքերում մարդիկ կարծում են, թե դա շատ հեշտ բան է, շատ պրիմիտիվ բան է, մենք կարծում ենք, եթե ինքը նստեց և կենտրոնացավ, ասենք խոսքի օրինակ, ինչ-որ մի մտքի վրա կամ ինչ-որ օրգանի վրա, բան, սա եղավ մեդիտացիա, ոչ,
Սա մեդիտացիա չէ, սա եղավ կենտրոնացում ինչ որ մի բանի վրա։ Մեդիտացիան ավելի խորը, ավելի բարդ հասկացողություն է։ Ես դիպելում հանդիպել եմ առաջի անգամ, որ տեսա մեդիտացիաներ էին անում, եւ ասենք մեդիտացիան process-ները չէ, թե 10-15 րոպե կամ կես ժամ, սկզբնական մեդիտացիայի քայլերը կարող են գնալ մինչև 8-ից 10 ժամ։ Դեպքեր կա, որ կարող են նստել մինչև 1 շաբաթ, դեպքեր կա, որ կարող են սպառվել դրանով 1 ամիս եւ ավել։ Այդ ժամանակահատվածում ոչ մի բանով չեն շփվում, ոչ մի բանով չեն սնվում, այլ լրիվ կենտրոնացած են այդ աշխատանքի վրա, բայց օրգանիզմը լրիվ իրեն նորմալ է զգում, սա նույնպես մեդիտացիայի շնորհիվ պատրաստված է օրգանիզմը, որպեսզի նա մտնի ավելի խորը մեդիտացիաների մեջ։ Մեծ թեմա է, դժվար է ասենք բացատրել երկու քայլով, բայց մոտավորապես ասեցի, իսկ հիմա ասենք, որ շատ տեղ ես գնացել եմ, շատ երկրներում յոգայի ուսմունք է, խումբա, դե նստեցինք մեդիտացիայի, նստում եմ մի 5-10 րոպե, վեկանում եմ, ասում եմ, դե հիմա սկսեցինք վարժություններ, ասա մեդիտացիա չէ, սա ինչ որտեղ մի թեթև կենտրոնանալ էր։ Նույնը ես ասենք, երբ որ եղել եմ Շաոլինում, Չինաստանում, իրենք մեդիտացիաները տևում են մի քանի ժամ, եվ այդպիսի ասենք 15-20 րոպե անցնել ոչինչ չի տալիս։ Ինձ մի այսպիսի հարց են տալի, ինչ եղավ Տիկին Բարեսենկոն, չգիտեմ, բայց գիտեմ, որ Տիկին Բարեսենկոյի դեմ իր աշակերտուհին քրեական գործ է հարուցել եւ այդ դատական պրոցեսը գնում է, ինչ ու է կատարում, դեռ տեղյակ չեմ, որտեղ Տիկին Նինան այդ դեպքից հետո ինչ որ դատարես բոլորի հետ շփվել։ Բարև ձեզ, պարոն Եմեն ջան, խնդրում ենք խոսեք էքստրասենսերի մասին։ Ես մի քանի անգամ ասել եմ, բայց ուզում եմ մի բանի վրա ուշադրություն դարձնեմ, անհամար որ վերջի հաղորդումներից մեկով ես նշեցի, որ Հայաստանում հիմա դարել է մի էքստրասենսերի գիրք անդողների, ինչ-որ մարդիկ գիր անողների մի ահռելի բանակ։ Եվ այս բոլորը գիտեք ինչն է պատ, որ այդ բոլորը մցրել են էքստրասենսերի տակ։ Էքստրասենսերը ոչ մի բան այս բոլորի հետ չունեն, նրանք կարող են տեսնել, նրանք կարող են, մարդիկ կան, որ գիտեն այդ գիտելիքը, սա գիտելիք ինչպես քանդել, ինչպես անել, այս եզրոր գիրքը դուրս կգա, որտեղ նկարագրություններ կա այդ բոլոր ճարիքները, ինչպես եւ ինչպես վերածնես, մենակ դուք որ տեսնեք, թե ինչքան տարատեսակներ կա, արդեն կզարմանաք։ Էքստրասենս բառը նշանակում է մարդ, որը այս մեր 5 զգայարանները, որ ունենք, դրանից ավել զգայարաններ ունի, եւ այդ 5 զգայարանները ավելի զգայուն են, քան սովորական մարդու մոտ։ Նմանատիպ մարդիկ կարող են շատ բաներ տեսնել, շատ բաներ զգալ, դա հետ չի նշանակում, որ այդ մարդը պարտադիր պետք է կարողանա ինչ-որ ձևել ներազդի մի ուրիշի վրա, պարտադիր չի, չնայած կան եւ նաեւ որ ներազդում են, աշխատում են եւ այլն։ Սա արդեն ավելի պրոֆեսիոնալ, ավելի նենց լուրջ ասպարեզ է։ Էքստրասենսերը միշտ եղել են, կան եւ կլինեն, որովհետեւ այդ ան մարդիկ են, որոնք ինչ որ առիթի տակ իծն է ունեն բացված հատկություն, կամ տարել են ինչ որ ստրես եւ դրանից այդ հատկությունը բացվում է։ Ես օրինակ գիտեի մի տիկինի, որը տագան ռոգում նրան խփել էր 380 դոլարում, որից հետո նա սկսել էր տեսնել մարդու ներքին օրգանները, սա արդեն էքստրասենսորիկ հատկություն է։ Ես մարդ գիտեի, որին կայծակը խփել էր, չէր մահացել, եւ դրանից հետո նա կարող էր վարկյաններով, եթե մտածում էր, ասում էր, ես ինչտեղ, ես ինչ դեպքը կպատահի եւ այլն։ Շատերը հավատացյալներից, քանի որ փակ կոպիտ եմ ասում, բայց արժանի են, ուղեղի մարդիկ են, եւ թութակի պես ինչ լսում են, կրկնում են, չեն փորձում սուրբ գրքի վրա մի հատ մտածեն ինչ է ասում, Հիսուսը ինչ էր ասում, ու փորձում են ասել, նրանք ովքեր զբաղվում են մոգությամբ եւ զբաղվում են սև գրքերով, սև աշխատանքներով եւ նաեւ էքստրասենսերը, սրանք բոլորը չարիք են։ Հարգելես, մի հատ տեղ ինձ ցույց տվեք, որտեղ խոսում են, որ մարդը եթե ունի ինչ-որ հատկություններ, նա չարիք է, չեք գործը բռնում, ամեն ինչ լսում մի ճաշի մեջ։ Ես ձեզ կարող եմ սենց պատասխանեմ, Լեհաստանում ես կար մի հատ կարդինալ,
որ հետ մոտիկենք եւ մենք սիրում ենք շատ դեպքերում նստենք եւ զրուցենք կամ բանավիճենք նոր կտակարանի վերաբերյալ։ Ես ասել եմ ժամանակը, որ հին կտակարանը ես չեմ վերցնում, դա հրեաներին է, դա իմը չի։ Մենք ունենք ավելի լավ գիրք, որոնց տեղյակ չէ, մենք մի բան ենք, չէ՞, ազգենք, որ հարևանի հարսը սիրունա։ Արգելներ զվերցրեք միացասնա ծռերի 4 հատորը կարդացեք, կմոռանաք ինչ բանա հաստատա շուրջ։ Որտեղ ազնվությամբ, ասում եմ ձեզ, ճշմարտություն եւ գաղտնի դպրոցներ եւ ամեն ինչ կգտնեք այդ գրքում։ Դրա համար ես քրիստոնյա եմ, այո, ընդունում եմ Քրիստոսի ուսմունքը, բայց ոչ ավել։ Ինչևէ, խոսքը գնում նրա մասին, որ սուրբ գրքի ուրեմն էջերում ոչ մի բան չի նշվում, որ մարդը, որը կարողանում է ինչ-որ բան զգալ, մարդը, որը կարողանում է բժշկել, սա բոլորը չարիքից է, ոչ, տենց բան գոյություն չունի։ Եվ այդ կարդինալի հետ երբ որ խոսում ենք, ասում է, դե ես իրան հարցրեցի, ասում եմ, սա որը կարոզում եք էքստրասենսերի չարիքից է, ասյաններ, ասում եք բոլորը ճիշտ է, ասում լավ, մի քանի ինձ հարցի պատասխանի, նախն չես հետս նստել, եթե ես չարիքից եմ։ Երկրորդ հարցը, ինչա ձեզ այդ մարդը խանգարում, ինչով ապանում, դե իրանք սենց, լավ, ես էլ հասկացանք։ Հիմա երրորդ հարցն եմ տալի, այդ մարդիկ, որոնք փորձում են օգնեմ եւ հավատով լցված մարդիկ են, ես ինքնակատում եմ նորմալ էքստրասենսերը, որտեղ ես չգիտեմ էքստրասենսը, որը նորմալ է եւ չարի ուժի չի աշխատում, եթե ինքը հավատք չունի։ Ասում, եթե այդպես է, ինչու եք գալի մեր մոտ բուժվելու, դուք հոգևորականները, դուք ամեն տեղ բղավում եք, բայց հետո սուսիկ-սուսիկ գալիս եք, ասում եք, վատ եմ, բժշկի, բժշկում ենք, կամ ուրիշ մի բան, ինչով կբացատրեք, որ իմ դասախոսություններին, իմ կուրսերին, մենակ Լեհաստանում եկել են ավելի քան 50 հոգևորականներ սովորելու, ի՞նչ է ստացվում ստեղ։ Հիմա ես հարց եմ տալի այդ դատապարտողներին, որոնք հավատացյալ են եւ համար առաջի պատգամ մոռանում են, մի դատիր եւ չես դատվի։ Լավ եմ, արևատ եմ, արևը վերևը կդատի ինձ, դուք ինչի եք դատում, դրանով ապացուցելով, որ դուք ինքան եք հավատացյալ, ինչքան ես նեգրուհի եմ։ Գնացինք առաջ, երեկ կրճած սենց կասեր, ասում եմ, մինչև խորհրդային միության փլուզումը էքստրասենսերին մոտենում են վերին աստիճան հարգանքով, պատկառանքով, իսկ եթե ասենք ես բոլորը փլվեց ու ազարումի մեկը սկսեցին, ես երրորդ սերունդում պայծառատես եմ, ես երրորդ սերունդում կախարդ եմ, ես ես եմ, ես բոլորը լցեցին այս ճաշի տակ ու լրիվ պիղծեցին այս հետաքրքիր լավ բանը։ Երեկ կրճած սենց կասարտը թեման շատ մեծ է, շատ բարդ է, շատ բաներ կա բացատրելու, պատմելու այս ասպարեզում։ Պարոն Եմենջան, ձեր խորհուրդն Արցախում ապրողներին, մասնավորապես այս օրերին շատ-շատ է անհրաժեշտ, գիտակցում ենք, որ Հայաստանը մեր ճանապարհն է, խնդրում եմ ձեր խորհրդական ճանապարհը ճիշտ շարժվելու համար, շնորհակալ եմ։ Գիտեք ինչ, ես նախևառաջ մի բան կասեմ, որը կարող է վիրավորական թվա, որտեղ վերջերս մի քանի արցախցիներ, որոնք Հայաստանում են, փորձեցին միջև անգամ ինձ սպառնել, որ կարող է գան, որ տհաճ ձևով իմ հետ հաշվի առդար նստել։ Ես ամբողջ կյանքում երեսի խոսած որ մարդ եմ եղել և ասում եմ, ես այն արցախցիկ, որոնք փախել են Արցախից, թողել են բոլորը և եկել են ըստեղ, կոպիտ ասած, նստել են վերեն ընգե, իսկ իրանց մնացած ժողովուրդը ընդ տանջվելու պայքարում է իրանց ազատության համար, ես այս մարդկանց չեմ համարում արցախցիք, ես այս մարդկանց անվանում եմ դավաճան իրենց հայրենիքի։ Այո, գլուխս խոնարհում է մեն արցախցիների դեմ, որոնք Արցախում են, որոնք ամեն ինչ տեսնելով հանդերձ պահում են իրենց հայրենիքը, իրենց ադատները, իրենց երեխաները և իրենց ամեն ինչը, ինչ հարմարում է սրբություն և հող։ Ինչ կարողջարկեմ այս դեպքում, գիտեք ինչ կա, հույս մի դրեք Նիկոլի վրա, դուք չեք տեսնում, այդ մարդը ձեր անունից գնում է և ձեր անունից ծախում է ամեն ինչ, ունեք կառավարություն, ընտրեք մի հատ լրիվ, նորմալ, կարգին ղեկավար, ոչ թե Արայիկ, Մարայիկ, մի մարդ, որ անուն ունի Արայիկ, Արաչի, Արալ, տեսեք ինչ սիրուն անենք, Արայիկա, և ես մարդում դուք ընդունել եք և ինքը իմանալով անդրդորձերի կայությունը անում, էլի շարունակում եք իր
Ընտրեք մարդ, դարձրեք ձեզ առաջնորդ, և եթե լաչին են փակում, եկացեք գնաք ձեզ գայնքով, գնացեք բացեք, ինչի չեք անում։ Չեք տեսնում, որ Նիկոլ ոչի չի արել ու չի էլ անելու։ Ավելին, չի էլ թողելու, որ հայը գա այդտեղ, զինվորը օգնի ձեզ։ Գնացեք, ինչ ա եղել։ Առաջի պատերազմի ժամանակ կարողացան արցախցիները հայերի հետ ձեռ-ձեռի բռնած ոչ մենակ ազատել Արցախը, այլ հլ տեսեք ինչեր որ գնացին ասա։ Մենք վախկոտ ազգ չենք, մենք ուժեղ ազգ ենք, մեր դժվար է լեզու գտնել։ Եթե Նիկոլը այս 44-ի ժամանակ այդպես չվարվեր, մենք հիմա Բաքու ենք ասել։ Մտա քաղաքականության մեջ կներեք, ես իմ կարծիքն եմ։ Մի բան կասեմ, արցախցի եք, զգացեք ձեզ արցախցի, մարդ ուժ ունեցող, որը արդեն 1000-2000 տարուց ավել ընտեղ է իր հողն և ամեն ինչ էլի եկել են գրավել ու չեն կարողացել գրավել, հիշեք դա ու պահեք ձերը, սա նախ և առաջ ձեր հողն է։ Ես այսպես կպատասխանեի։ Բարև ձեզ, պարոն Եվենջյան, խնդրում եմ խոսեք մանտրաներից և խնդրում եմ նիհարելու ստույգ բաղադրատոմս ասեք, շնորհակալություն։ Սկսենք նիհարելու տեղատոմսից։ Մի օրից մոտ մեկ է եկել էր, բավականի գերկին էր, հազիվ շնչելով, ասում ինչ անում, չի օգնում, դիետայի եմ պահում, բան եմ անում, ստում ես տիկին։ Ոնց, ես սենց եմ անում, ես ասում տիկին, ստում ես, ասում այ մի հատ ինձ դեպք ցույց տու, որը քո ասացի պես պահել է Օսվենցիմում, և նա չարեր, սաղսային։ Դու ուրեմն շատ բաներ ուղղակի փորձում ես համսը, դե չի լինում, այդպես չեն նիհարում։ Միայն գաղտնիք ձեզ կասեմ, որպես ես ոնց եմ նիհարել, որտեղ ես եղել եմ 126 կիլոգրամ, սրա ինձ են կողմ չեմ ուզում նիհարել, որտեղ ես համարում եմ, որ տղամարդը մի քիչ աշխատանքային մազոր մի փոքրիկ ստի ունենում, հետո ընդհանրապես կողմնակից եմ, որ մարդը մի քիչ պետք է ճարպակալած լինի, դա իր իմաստը ունի, և այն որ հնում մարդիկ, եթե մի քիչ գերեր հարգանքով էին մոտենում, սրա տակ իմաստ կար, որովհետև սա պահապան է, սա պահապան է շատ բաներից, նաև պատերազմի ժամանակ, որ կարողանաս ինչ որ ձևով քեզ պահպանես ինչ որ ժամանակ։ Սա համար առաջին խորհուրդը, երկրորդ խորհուրդը ես ձեզ կասեմ, տեսեք, էլի նիհարելու մասին, ես նիհարել եմ հետևյալ ձևով։ Ինչ ուտում էի, ոնց ուտում էի, քայլում էի, չէի քայլում, ինչ որ կատարվում էր, ժամը 7-ից հետո ես ոչինչ չէի ուտում։ Ես սկսեցի նիհարել շատ դանդաղ, տևեց 8 ամիս, բայց 128 կիլոյից իջել եմ, հիմա դառել եմ 89-ը և կանգնած եմ դեռ, որովհետև այդ դանդաղ նիհարելու պատասխանը նա է, որ ինչը կորցրեցիր, էլ հետ չի գալի, որովհետև քո նյութափոխանակման մեխանիզմը ընդունում է, որ արդեն սա այսպես պետք է գործի, իսկ քանի որ դա կաթիլ-կաթիլ այսպես գնում է առաջ, դա բերում է այն նշանին, որը որ ձեզ պետք էր։ Զարմանալի մի հատ հարց են տալի, բայց զարմանալիով հանդերձ ուզում եմ պատասխանել։ Պարոն Եմենջյան, խոսեք խնդրեմ, որ եկեղեցում կնքվել Գեղարդում, թե Տաթևի վանքում։ Կնքվել կարել է մինչև անգամ Բաքում։ Ամբողջ հարցը հետևյալն էր, ով էր կնքողը, որովհետև կնքող հոգևորականից շատ բան է կախված, եթե նա լավ հոգևորական է և ձեզը կատարում է նորմալ, այո, այդ կնունքը ընդունվում է և դառնում է շատ հզոր, կարող եք գնաք ամենալավ վանքը կամ եկեղեցին, որը ձեզ կընդունի մի հոգևորական, որը ասենք ուղակիցն էց արեց մի քանի հատ, փողը վերցրեց գնաց, նա կնունք չեղա, ոչինչ չտվեց։ Կնունքը դա եկեղեցի չի, կնունքը դա ձեզ է, որի ժամանակ, ըստ ասենք եթե վերցնեք նույն կտակարանը, մարդու մեջ մտնում է Սուրբ Հոգին։ Հարգելիս, ինչ եք մտածում, Ձեռնտու է արդյոք 30 տարի է ասում են, որ մենք ամբողջ աշխարհում 12 միլիոն ենք, ես բերում եմ իմ օրինակ, ամուսնացանք 2-ով և այժմ արդեն 8-ը հայ ենք, այն դեպքում, որ ունենք 2 երեխա և 4-ը թոռնիկ, այսինքն մեզ ներշնչում էր, որ մենք պետք է խելոք մնանք, քանզի փոքրիկ ազգ ենք և այլն։ Ես սրա մասին խոսել եմ և ասել եմ ձեզ, որ իմ աշակերտներից մեկը
որը պաշտոնյա էր այդ առումով, իր աշխատողներին հրաման է տվել Լեհաստանում, որ հաշվարկեն, թե ինչքան հայեր կան մոլորակի վրա։ Օֆիցիալ գրանցված հայերի քանակը նա վերցին ներկայացրեց, որ պետությունում ինչքան կարող 43 միլիոն։ Իսկ այն, որ մեզ արդեն 200 տարուց ավել են ներշնչում են, մենք փոքր ենք, մեզ կճնշեն, մեզ կջարդեն, մեզ ես կանեն, ենք անեն, սա լավ քաղաքականություն է, որը մինչև հիմա գնում է, մինչև հիմա մենք մտածում ենք, հա ռուսների կողք կլենք, բայց չէ, հեսա Եվրոպան կգա, բայց չէ, հեսա Ամերիկան կգա, լավ կլինի, բան կլինի։ Ժողովուրդ, հիշեք մի հատ հասարակ բան, ոչ մի պետություն չի գա, չի օգնի Հայաստանին, եթե ինքը դրա մեջ իր հետաքրքրությունը չունենա, տնտեսապես կամ ինչ-որ հողերից պաշարներ վերցնելու և այլն, բոլոր պետությունները թքած ունեն մյուս պետությունների վրա, համար առաջինը դա իրենց շահն է, նենց որ հանգստացեք, մի մասը գոռում են, դուք ռուսաֆոբ եք, դուք ես եք, դուք ամերիկացիք եք, բան կամ մի հատ օրինակ, ես չեմ ուզում ոչ մի, սկսեմ նորից այդ բանն ասել, մի հատ դեպք ինձ ասեք վերջ 200 տարում, որ ամերիկացիք կամ Եվրոպան եկած ձեզ պաշտպանեց, զենքով ամեն ինչով օգնեց, հանգստացեք, մենք ենք մեր չոր գլուխը, իսկ մեր գլուխը պինդ գլուխը, նենց որ ուզենք կարանք մեզ համար հանգիստ կաննեք, եղավ։ Շատ հետաքրքիր հարց է, մյուսը չեմ ամովագրել, կամ սա կատակահանում, կամ փորձում են ինչ-որ բաներ, չեմ ասում, մարդը գրում է, պարոն Եմելյան, ինչ կասեք Կամասուտրայի մասին, և տաճարներ են կառուցել Հայաստանում արդյոք նմանատիպ նպատակների համար։ Կամասուտրան դա հնդկական մի ուսմունք է, որը սովորեցնում է մարդին սեռական կյանքի տարբեր դիրքերի, տարբեր ձևեր սնվել և այլն, որ ամեն ինչ կապված է սեռականի հետ, որը նպատակ ունի, քանի որ համարվում է դա, որ դա աստվածային հաճույք է սեռական կյանքը, և այդ րոպեն, տալիս են, թե ինչ դիրքեր կան, ինչեր են, ոնց են։ Իդեպ ասեմ ձեզ, որ բացի քրիստոնյաներից և մուսուլմաններից բոլոր հավատները ունեն նմանատիպ գրառումներ, որտեղ ասված է, թե ինչպես կարելի է սեռական հարաբերություններ մտնել, ինչպես պետք է արվի, ինչքան հաճախ, և այլն, այսինքն սա լուրջ գիտական աշխատանք է, որով դարեդար հազարավոր տարիներից է հասել է մեզ։ Մի բան եմ ուզում ստեղ շեշտեմ, որ քրիստոնեության մեջ, ես ասել եմ, Սուրբ Գրքի մեջ մատերը շատ աթաթախվի և շատ բաներով վախի տակ է մեզ սկսել պահել, որ օրինակ Աստված կբարկանա, Աստված քեզ կպատժի, բան հարգելիներս, Աստվածը սիրո Աստվածը, նա չի պատժում, սա ձևա, որի շնորհիվ ձեզ վախով պահելը, նույնը արվեց սեռական հարաբերությունների համար, հիմա տեսեք ինչ ստացվեց, արգելված պտուղ համով է, չէ, և տեսեք ինչ ստացվեց ձեզ բոլորից, մարդիկ սկսեցին ավելի շատ փորձել իրենց տալ սեռական կյանքին, սիրուհին էր պահելու, այլասերության և այլն և այլն։ Այս բոլորը բերեց նրան, որ տեսեք մենք եմ ապրում ենք մի դարում, որ կուսությունը արդեն չի ընդունվում, բայց դրա տակ շատ խորը իմաստ կա, ես խոսացել եմ, անկույս աղջիկ եթե գալիս է տուն, նա այլանդակում է տվյալ տոհմի հավաքած տարեդար, ոնց կուզեք համարեք, գիտելիք ասեք, ինչ ասեք, հատա, սա պղծվում մեկ։ Երկրորդը, ով ում հետ ուզեց, ով ոնց ուզեց, հիմա արդեն շատ պոպուլյարը դարար խամբականին սեքսերը, մի 15 հոգով հավակում է, խառը բշտուր, ով ում հետ ինչ եղավ, Եվրոպան շատ մոդայիկ էր ընտանիքներով հանդիպել և փոխվել կանանց է տղամարդկանց հետ, զբաղվել սեքսով և այլն, այս բոլոր հետ արգել կբերեց, բայց ասենք ունենց մի բան ուծոր Կամասուտրանա, կան դիրքեր, որոնք արգելված են, այդ տեսեք դուք չեք զարմանում, որ հիմա լեզվիությունը և հոմոսեքսուալիզմը ամենաշատ տարածվում է և գնալով ավելի շատ, և մեծ ամասնությունը միայն քրիստոնյա ազգերի մեջ են, պատճառը գիտեք ինչ է, կա դիրք, որը արգելված է այդ դիրքով սեռական հարաբերություն մտնել, համապատասխան ոնց կսկսվի սեռական հարաբերությունը, և եթե այդ դիրքի ընթացքում գնաց հանգստացումը,
Ուրեմն, համապատասխան կամ կծրվի տղամարդ կանացի հակումներով կամ կին տղամարդու հակումներով։ Այն էլ շրջապատում, որ այսքան էս ավելացել է, շնորհիվ այս հասարակ մի բանի է։ Նենց որ նմանատիպ խորհուրդները, ֆորմուլաները շատ մեծ դեր են խաղում։ Ես ստեղ ոչ թե ամաչելու հարց է, այլ այդ բոլորից քաղել, սովորել, որ այդ բոլորը իրեն գրագետ հաճելի։ Կասեք դեմքի լաքանների համար ինչ անել, նախապես շնորհակալություն կասեմ, վերցրեք սոդա, սովորական սոդան, բայց լավ կլինի ոչ մեր խանութների սոդան, այլ Վրաստանից բերեք, որտեղ Վրաստանում կա, աշխարհում կա երկու հանքավայր սոդայի, մեկը գտնվում է Թուրքիայում, մեկը գտնվում է Միացյալ Նահանգներում, մնացածը բոլորը արհեստական սարքած են։ Այ Վրաստանում կարող եք գնել այդ սոդան, որովհետև նրանք Թուրքիայից գնում են, բերում են, օգտագործում են, իդեպ մեր նախկին հայկական տարածքներից է։ Վերցնում ենք սոդան, վերցնում ենք կիտրոն, կիտրոնի ջուրը քամում ենք, այնպես որ դարձնենք սեն մի հատ ցեխի պես մի բան, և այդ լաքանների վրա դնում ենք։ Դնում ենք մոտավորապես մի 20-25 րոպե, հետո լվանում ենք։ Այսպես օրը մի անգամ արեք, կտեսնեք մի ամիս հետո ձեր բոլոր լաքանները կվերանան։ Բարի ձեզ, պարոն Եմենջան, շնորհակալություն բարի խորհուրդների համար։ Այդ բոլոր խորհուրդները մեզ հարկավոր են, կուզեի իմանալ ընտանիքի հաջողությունը և լավատեսությունը ինչպես վերականգնվի ձեր խորհուրդները կասեք, այո կասեմ, նախ հայերի մոտ ընտանիք հասկացողությունը, ես ինչքան հիշում եմ, հիվանդագինը և լրի ուրիշ ձևի է գնում, տեսեք ինչ է կատարվում, մենք մեր երեխաներին դաստիարակում ենք, որ պետք է լինեն մեզ հնազանդ, ինչ է կատարվում, այդ հնազանդությունից մայրեր ասում են, դե որ աղջիկը պատիվը չկորցնի, որ սենց լինի, նենց լինի, տղան, որ հանկարծ սենց չլինի, չենց մեծացան այդ երեխաները, ամուսնացան և կներեք երկուսն է, չեմ ուզում փիս խոսքով ասեմ, բայց չեն կայացել, մամաս ասեց դու չես անում, իմ պապաս ասեց դու չես անում, իմ մոտ օրական ամենաքիչը մի հոգի մարդ է նստում ընտանիքներ, որոնք կայքայում են դրա համար։ Լավ, ամուսնացել եք, չէ, արդեն թե անկոխ լինեք, լուրջ լինեք, նստեք, դուք ձեզանով զբաղվեք, ընտանիք եք, դու տղամարդն ես ընտանիքի։ Չէ, մաման ասեց սենց թե լինի, պապան ես ասեց, ես ասեց, փոխարենը բաժանում են, դուք համարում եք, դուք երեխա դաստիարակեցիք, դուք երջանկացրեցիք, չէ, դուք ուղղակի էգոիստորեն սարքեցիք մի հատ ոչ խարիք, որին ոնց ասում ես նծել անում է, նրա մեջ մարդը վերանում է, ատեն չի կարելի, դու փչացնում եք ձեր ազգը, ձեր ցեղը, ձեր ժառանգները, բան սարքից դուս են գալիս, այդ բան չի կարելի անել, և մի բան էլ կա հայերի մոտ, գիտեք մենք հայերով ամեն ինչ սիրում ենք թարսվել, ամեն ինչ սիրում ենք քննադատել, լավ էլ եկել քննադատենք, վատ կլինի քննադատենք, ու ինչ ակատարում, հանկարծ ամուսինը մի բան ասել, չէ, մեկ էլ կինը, հա, դե որ ինքը սենց արեց, հիմա ես սենց կամ, ուս կյանքը դառնում է մեկը մյուսին թարսվելու առիթ, հարգելիներս, մարդիկ ընտանիք են ստեղծում, որ ես ծանր կյանքում, այս դժոխքի մեջ, որ մենք ապրում ենք, ըստեղ մեկը մեկին օգնելով անցնենք կյանքը նորմալ, մաքուր, դուք այդ բոլորը մոռանում եք և դարձնում եք, ընգնում եք այդ դժոխքի ալիքի տակ, որտեղ թամարը սենց անում, դե ես էլ սենց անում, այս լավ բան չի, եթե սկսեցիք իրար արգել, հասկանալ, մեկդ մեկիդ գնահատել, կտեսնեք ամեն ինչ լավ կլինի, գնահատական չկա միջը, սայաբերում։ Պարոն Եմենջան, ուզում եմ հարցնել, կրճատ-կրճատ արդեն ասեմ, տեքստերը չեմ, պարոն ժամանակի հարց կա, մարդը հարցնում, բնակարանի եթե գնում ենք և ասենք ընդեղ մարդը մահացել կամ ծանր հիվանդ եղել, բան ոնց անենք, որ մաքրենք, որ ընդհանրապես կարելի է տներում ինչ-որ ապրել, թե չէ, այո, կարելի ապրել, բայց պետք է մաքրել, նախ մարդը եթե մահացել է, մահանման ծանր հիվանդ մարդը, պետք է հրավիրել տուն քահանա, որը կծխացնի, աղոթները կկարդա, կորտնի, սուրբ ջրով կվանանի, այդ բոլորը պատերի բաների վրա քանի և այդ ձևով կմաքրի, մեկ։ Երկրորդը,
մի փորձեք, եթե նոր տուն եք գնում, վերցնել իրենց կահույքից կամ ինչ-որ մի բանից որևիցե բան։ Բոլորը հանեք կամ տվեք, վերադարձրեք, նորը արեք։ Երրորդը շատ կարևոր է։ Մի հատ թեթև կոսմետիկ մի հատ վերանորոգում արեք ամբողջ տները։ Պատ ներկել է, ինչ ասես մի բան է։ Կտեսնենք, որ ամեն ինչ կշտկվի։ Վախենալու բան չկա, ուղղակի այդ բոլորը պետք է անել, կամ էլ ասենք ձևեր կան, որով կարելի է ինքնուրույն մաքրել, ես հաճախ չեմ հիշում, որ հաղորդում, բայց հաղորդների դեպքում ասել եմ, որ դա ինքնուրույն վերցվի, խունկ ծխվի, մոմեր տրվի, աղոթքներ կարդացվի, սուրբ ջուր բերվի տուն և այդ բոլորը արվի։ Այսպեսի արձ են տալի։ Բարև ձեզ, ըստ ձեզ կյանքը առաջ էր ավելի լավ խորհրդային տարիներին, թե հիմա։ Գիտեք ինչ, նայելուներ իր թերությունը, սայելուներ իր թերությունը։ Ասենք դրականներից այն տարիների։ Իսկապես ընկերություն ունեինք, իսկական անկեղծ ընկերություն, ամեն օր ուրախ էինք, ամեն օր տրամադրություններս լավ, զվարթ էինք, չենք մտածում վաղը հացի փող որտեղից կճարենք, որոտենք։ Տարին մի անգամ գնում ենք լավ հանգստանալու ուրախ ժպիտով, որ հանրապետություն մտնել, քեզ մեծ հաճույքով ընդունում են, չկար դու ես ես, ոնց որ Ռուսաստանում իրենք խաչիկներն են, ես են, չէ, ամենտեղ լավ քեզ կընդունեին, նորմալ ամեն ինչ գնում էր, սա լավ կողմերից էր, որ ասենք մի շարք բաներ, օրինակ հեռախոս, ջուր, գազ, հոսանք, շատ սիմվոլիկ քանակներ էին, շատ սիմվոլիկ, չնայած բոլորը էլի փորձում էին գողանային, ասենք հոսանքը բոլորը համարյա ոչ մի հայտուն չկար, որ չգողանեն կամ հաշվիչը չկանգնացնեին, բայց արդեն դա ուղղակի մոդայիկ էր, ոչ թե ասենք այդ տարի ամսական մի 3 ռուբլի մուծելն էր, բայց ամեն ինչը շատ էժան էր, սննդամթերքը շատ էժան էր, բժշկությունը ձրի էր, շատ բաներ կար, որ լավ էր, բայց ասենք վատ բաներից ինչն էր, կահույք ուզենայր առներ, կարգին կահույք չէ ճարի, կամ պտի գնայր ինչ-որտեղ ավել փոխտայր, կես տակից կտային, շատ դեպքերում ես հիշում եմ, օրինակ այնպես բան, ոնց որ կարակը, մաման դիմացի խանութում ծանոթ էր, զանգեին տալի, ասեն աչի կարի կարակ են բերել, ապալ տապալ մաման գնում էր, այսինքն մի սենց 20 կիլոյանով սենց կարակի բաներ էին, այդ մի հատ առնում էր այդ բունը, բերում էին, հալում էին, ու դրանով այդ հալած յուղով կերակուր էինք պատրաստում, ինչի համար, որտեղ այն տարիներին ձեթը շատ քիչ էինք օգտագործում, կար, բայց շատ քիչ էինք օգտագործում, ձեթը մեծամասնությամբ մենակ օգտագործում էինք, ասենք բադրիջան, կամ նմանատիպ մի բան տապակելու համար, բայց ճաշերի մեջ, կամ ասենք կարտոֆիլը վերցնենք, տապակենք, բան չէ, բոլորը ձեթը յուղի վրա էր, ու դա առողջարար է մեր մեջ ասած, և դրանից չեն չահանում, այս ասենք սենց էր, մեքենա ուզենայր գնայր, չէր կարող, որտեղ թե հերթ կաններ, շատ դեպքերում 10 տարի հերթի մեջ էր, վերջում խաբում էին, ասենք դու կարծում շատեր մեքենա ունեցնում եք, հասկանան, 06 էր գրվել 6-ի մատորով, քեզ կարողա բերեին, ասենք ջորի ենք տալի, ջորի մատորով ենք տալիս, ուրիշ չկա, եթե հրաժարվում էին, ասում էր գնա նորից հերթ կաններ, կամ թե փոխտայր, որ քեզ տային, այսպիսի վիճակ էր, ինչ ուզենայր առներ, պտի ինչ-որ ձևով նորմալ բան պտի տակից վերցնի, ես հիսում եմ մաման, որ անկարդ միս էր հանդիպում խանութում, գնում էր մի անգամ 4 կիլո առնում էր, կտրատում էր բաներան, կողմ էր սառնայի մեջ պահում էր, հետո կամաց, ինչ-որ բան էինք պատրաստում, այսքան մի շարք քանակներով սենց բաներ կար, նա էլ ունի իրան, սա էլ ունի, բայց մի բանը ասեմ անկեղծ, այն ժամանակ հայրենասիրությունը բարձր էր, այն ժամանակ հայերը շատ համախմբված էին, քանց հիմա։ Պարոն Եմեջան, ինչպես կարելի է մաքրել վատ կարման, ով է ասել, որ կարման վատ է լինում, եթե խոսում ենք կարմայի մասին, շատերը ասում են, տեսեք, ինքը հիմա հիվանդոտ է, ինքը ասենք աղքատ է, լավ չի անում, ինչ անում է, չի ստացվում, բան է, իրա կարման է, երևի նախին կյանքերից է կաց, ոչ, ես երբ որ դիպետում էի, երբ որ ասեցի այդ վատ կարմայի մասին, իմ ուսուցիչներից մեկը, որ ուսուցիչը շփտած ասեց, որ ես այդպես հիմարություն ասել։ Ասեց կարման մենակ հետևյալ կերպով է, եթե մարդը մի կյանք եղել է առողջ և ճանաչել է դա ինչա, մյուս կյանքում լինի հիվանդ, որ ճանաչի նաև դրա հակառակը։
Եթե եղել է կին, պետք լինի տղամարդ մյուսում։ Եթե նա եղել է հարուստ, հիմա պետք լինի աղքատ և այլն։ Այսինքն մարդը իր կարմիր ճանապարհի ժամանակ պետք ամեն ինչից ինչ կա հակակողմերը բոլորն էլ ճանաչի և այդ բոլորի համապատասխան պետք արի այն ինֆորմացիան կուտակի իր մեջ, որը որ պետք է։ Սա է իմաստը կարմայի։ Здравствуйте, уважаемый Карен Емельчан. Подскажите, пожалуйста, на тему душевная болезнь, расстройство, от чего эта болезнь приходит, можно ли избавиться? Айо, окекан, Иван Дуцюнери, шат-шат, зеверкан, вору марта, каруре, арохчанал, евазатвел, михичарач, асетит, асерку, девери, масим, вору кталисен. Окей, вор Иван Дуцюн. Бать, баци, дрянит, гоечун, евез, вацун, йод, девер, вору кталисен, или нумаратип, панер, бать, баци, дрянит, вору кталисен, или нумаратип, ամուսիններով վեճերի մեջ են, ասենք տալիսյան ենց, որ աղջիքները չեն կարողանում ամուսնանալ։ Այնտեղ կան մի շարք ասենք հիվանդություններ, որ դու ստանում ես իրենցից, այդպիսի բաներ, ոնց որ ասենք էպիլեպսիա և այլն։ Շատ մեծ ցանկ է, 67 դեպք կա, բայց կարելի է դա ազատվել, եթե ասենք գիտեն ձևերը։ Բարև ձեզ, պարոն Եմենջան, վերջերս հետաքրված եմ հերցերի մասին, խոսում են նույն հաճախականությունների մասին, որ ես արդեն խոսել եմ, չեմ կրկնվի, անցնում եմ առաջ։ Այս ամի շատ թեմա է, ես մտածում եմ այսօր ասի, բայց ժամանակը շատ գնաց, ես ուղղակի կհիշատակեմ այս թեման և մյուս թեման կնվիրեմ դրան, ես սրանով կավարտեմ այսօրվա հաղորդումը։ Հարգելի պարոն Եմենջան, կխնդրեմ ձեզ մոտակա հաղորդումներից մեկում խոսեք կարմիր կովի ծնվելով և երբ և որտեղ իմաստի, ինչպես նաև երրորդ տաճարի մասին, կխնդրեմ մի փոքր մանրամասն բացատրեք և կիսվեք գիտելիքներով, և համացանցում շատ տարբեր բաներ են գրում և բացատրություններ։ Մի բառով մենակ կասեմ, իսկ համառոտերեն արդեն մյուս հաղորդումը կնվիրեմ սրան, կարծում շատերին կհետաքրի։ Մանավանդ, որ սրա հետ կապված էր, նաև հիշում եք, ասել որ Ղարաբաղում մի պայմանական եմ ասում հեղուկ կար, որը պատերազմը ստեղծվեց շնորհիվ հրեաների, որի նպատակն էր, որ այդ նյութը, որը ժամանակին հրեաները վերել են Ղարաբաղ, տանեն, որովհետև դրանից է կախված Սողոմոնի երրորդ տաճարի կառուցումը։ Իսկ կարմիր կովը ասվում է, որ երրորդ տաճարի սկիզբը պետք լինի այն ժամանակ, երբ որ կծնվի կարմիր կով։ Ավելի համառոտ մյուս հաղորդումում այսօրվան վերջացնում եմ, ամենայն բարիքներ ձեզ, ամենայն ամենայն լավ օր, ամիս, տարի և հաջողակ կյանք։ Նորից ուզում հիշեցնեմ, որ ես նահանգներում պետք է լինեմ ամսի օգտեմբերի 20-ից, ընդունելություն, նորից եմ հիշեցնում հեռախոսի համարը 818-422-90-49, շատ եմ խնդրում այն մարդիկ, ովքեր հավանում են իմ հաղորդումները, կամ թեկուզ այս հաղորդումը լսեցին, եթե հավանել են, դնեն լայք կամ դիզլայք, և ցանկալի կլինեմ, որ բաժանորդագրում մեր էջին, մեզ բավականին օգնած կլինեք։ Ամենայն բարի, Աստված բոլորիս պահապան։